Թուրքիայի առաջնորդ Էրդողանի հյուսիսային Աֆրիկայից մինչև Կասպի ծով եւ հետագայում դեպի կենտրոնական Ասիա թուրքական աշխարհ ստեղծելու ծրագրերը այլևս կասկած չեն հարուցում։ Չնայած նոր падիշահը նույնիսկ ինքը չի փորձում թաքցնել իր աշխարհակաղական երազանքները։ Սկզբում դիտավորյալ հայտարարվում է ռիսկային սցենար, ապա հայտնվում են կատարողները, ռեսուրսները եւ պրո-թուրքական ազդեցության խմբերը։ Հատկապես վերջին ժամանակներում Էրդողանը շատ է լրացնում նման վակումներ։ Ամենավառ օրինակը նույնիսկ 44-օրյա Արցախյան պատերազմը չէր, երբ Անկարան ստանձնեց ռազմական գործողությունների եւ քաղաքական գործընթացների վերահսկողությունը, այլ իրավիճակը արևելյան միջերկրական ծովում, որտեղ Թուրքիան ուժային մեթոդով գազային հանքավայրերի շուրջ առաջացրեց ճգնաժամ, որի արդյունքում Թուրքիայի քաղաքականության հաջորդ քայլը կարող է լինել Հյուսիսային Կիպրոսի բռնակցումը։ Չնայած իրականում կղզին արդեն գրեթե կարելի է համարել բռնակցված, ավելին, ոչ Ֆրանսիան, ոչ Հունաստանը, ոչ էլ որևէ այլ պետություն Էրդողանի ախորժակը ուժային մեթոդով զսպելու ռեսուրսներ չունեն։ Հենց Կիպրոսի հետ կապված իրավիճակն էլ Էրդողանին դրդեց ավելի ռիսկային քայլի Լեռնային Ղարաբաղում, որի նպատակն էր վերադասավորել ուժերը Կասպից ծովի շրջանում, ինչը շատ կարևոր է հետագայում կենտրոնական Ասիայում հաստատվելու համար, որի գեր նպատակն է Օսմանյան կայսրության ստեղծումը։ Էրդողանը միաժամանակ և արկածախնդիր է և պապեհապաշտ։ Նա միանձնավորություն է, ով պատրաստ է ռիսկի դիմել նույնիսկ այսպես կոչված ողջամիտ սահմաններից դուրս, միևնույն ժամանակ օգտագործում է ամեն մի հնարավորություն իր անձնական դիրքերը ամրապնդելու համար։ Իսկ նրա հակառակորդի կարգավիճակում են հայտնվում առաջնորդներ, ովքեր ապրում են հետևյալ սկզբունքով. ավելի լավ է մի փոքր հանձնվել, քան կորցնել ամեն ինչ։ Եվ եթե փորձենք հնչեղ համեմատություն անենք, ապա կարելի է ասել, որ Էրդողանի քաղաքականությունը գամբիտ է, տնտեսական և քաղաքական անինքնաբավության պայմաններում։ Պետք է խոստովանել, որ Եվրասիայի հարավային մասը և Կասպից ծովին հարող տարածքը գրեթե իդեալական վայրեր են Էրդողանի համար, իր ծրագրի իրագործման ճանապարհին։ Ցավալի է, որ այս տարածաշրջանների մյուս խաղացողները ժամանակին դա չեն նկատել։ Մնում է հուսալ, որ Թուրքիայի հաջորդ քայլը, որը չի բացառում, որ լինի Կասպից ծովի արևմտյան մասից մինչև արևելյան մաս, գոնե ժամանակին կկանխվի։ Բայց առավել հետաքրքիր է ոչ թե այն, ինչ է ուզում Էրդողանը կամ ինչի է ձգտում, այլ այն, թե նա ինչպես է հասնում իր նպատակին։ Առաջին, ակտիվ և շատ հաջող օգտագործում է իր կրտսեր գործընկերներին, որոնք կախված են Անկարայից։ Փոխանակ գործելու ավանդական ինստիտուտների շրջանակներում, ՆԱՏՕ, Եվրամիություն և այլն, Էրդողանը հենվում է այն ինստիտուտների ու մեխանիզմների վրա, որտեղ ինքը և միայն ինքը կարող է որոշել խաղի կանոնները։ Այդպիսով Էրդողանը ձևավորում է թուրքական աշխարհի միջուկը, իր շուրջ կենտրոնացնելով համեմատաբար թույլ պետություններ, օրինակ Ադրբեջանը, ոչ պետություններ, Հյուսիսային Կիպրոսը և ռազմաքաղաքական քաոսացված տարածքներ, Իդլիբը և Սիրիայի հյուսիսային մի շարք տարածքներ։ Լիարժեք գործընկերությունը այս պայմաններում դառնում է ավելորդ, ինչը հստակ արտահայտվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության ընթացքում։ Երկրորդ, Էրդողանը որդեգրել է ռազմական գործողությունների ժամանակ այսպես կոչված գործընկերների ուժային կազմավորումները օգտագործելու քաղաքականությունը։ Դա Թուրքերին ազատում է մարդկանց մահվան հետևանքների հետ կապված ռիսկերից։ Բացի այդ, սա ռազմական ուժի բարձր ինտենսիվությունը պահպանելու էժան տարբերակ է։ Իհարկե, Էրդողանին մրցակցային լուրջ առավելություն է ընձեռում նաև զինյալների զգալի բանակը Իդլիբում, որ նա կարող է օգտագործել դեռ երկար ժամանակ։ Հատկանշական է, որ Էրդողանի համար զինյալների մի նոր նման բանակ կազմավորելու հնարավորություն է ստեղծվել այլ էթնիկ կազմով Ուկրաինայում։ Երրորդ, Էրդողանը կիրառում է անօթաչուների պատերազմ սկզբունքը, հեռավար պատերազմ վարելու միտքը։ Դա տեսանք առավելապես Լիբիայում, բայց Լեռնային Ղարաբաղում ևս ադրբեջանական զորքերը հաջողության հասան հիմնականում հենց անօթաչուների շնորհիվ։ Չորրորդ, Էրդողանի գամբիտների շարունակությունը ապահովող նշանակալի գործոն է լոգիստիկան, որը հակառակորդ ուժերից ոչ մեկը չի փորձել խափանել, չնայած որ դա երբեք խնդիր չի եղել։ Դրանից կարելի է անել հետևյալ եզրակացությունը, ստեղծելով նյութատեխնիկական մեծ ներուժ, հիմնականում տեղակայելով մասնավոր քաղաքացիական հատվածում։ Էրդողանը ձգտեց այնպես անել, որ իր լոգիստիկ ներուժը տեղակայված լինի միջազգային անձեռնմխելիության գոտում, երբ ռեսուրսների փոխադրումը ճնշելու ցանկացած կոշտ փորձ կհանգեցնի միջազգային քաղաքական սկանդալի։ Հինգերորդ,
Էրդողանը վարում է ագրեսիվ տեղեկատվական քաղաքականություն, երկրի քաղաքական ղեկավարության անմիջական ներգրավմամբ։ Իհարկե, թուրքական քարոշությունը կարելի է համարել և ազգայնական, և կոպիտ, բայց այն բավականին արդյունավետ է աշխատում, քանի որ նախատեսված է ոչ թե վերնախավի, այլ Թուրքիայի և այլ երկրների լայն զանգվածների համար։ Թուրքական և այժմ արդեն իսլամական գաղափարին ապավինելը զգալիորեն ընդլայնում է քաղաքական մանևրի հնարավորությունը, չնայած Էրդողանը ինքը կարծես չի ձգտում դառնալ ազգային հերոս։ Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը դրա ապացույցն է։ Էրդողանը բոլորովին էլ չի ձգտում լինել քաղաքակիրթ առաջնորդ և հանդես է գալիս արմատական հայտարարություններով, երբեմն ուղիղ սպառնալիքներով։ Կարևոր է նաև նշել, որ թուրքական տեղեկատվական քաղաքականությունը կառուցված չէ հակաքարոշչական հիմքի վրա, ընդհակառակը, այն հիմնված է սեփական կեղծ օրակարգը կոպիտ, առավելագույնս սրված ձևով առաջ տանելու վրա, և պետք է խոստովանել, որ նման քաղաքականությունը շատ ավելի արդյունավետ է աշխատում, քան տեղեկատվական նուրբ խաղը, որը այլ երկրներ փորձում են իրականացնել Թուրքիայի նկատմամբ։ Էրդողանի գամբիտների շուրջ ստեղծված իրավիճակը կարելի է որակել որպես տակտիկական ագրեսիա, իր իսկ ռազմավարական թուլության ֆոնին, բայց դա, ինչպես արդեն նշեցինք, բերում է հաջողության, մրցակիցների ավելի մեծ թուլության և անվճռականության շնորհիվ։ Ուշագրավ է, որ ներքին խնդիրները ոչ թե զսպում են Թուրքիայի առաջնորդին, այլ ընդհակառակը, նրան մղում են արտաքին քաղաքական ասպարեզում, ավելի ակտիվ գործողությունների։ Քանզի միայն արտաքին քաղաքական հաջողությունների հիմքի վրա է Էրդողանը հնարավորություն ստանում ներքաղաքական իրավիճակը բարեփոխել։ Թուրքիայի կողմից ձևավորվող աշխարհաքաղաքական կոնֆիգուրացիան ոչ միայն հաստատում է արևմտյան ինստիտուտների դեգրադացիան, այլ նաև Էրդողանին հնարավորություն է տալիս խաղալ աշխարհի գերտերությունների հակասությունների վրա և շահել։ Այսպիսով, ակնհայտ է, որ Էրդողանի համար քաոսի արտահանումը դառնում է արտաքին քաղաքականության ամենակարևոր ուղղությունը։ Ցավալին, սակայն, այն է, որ Թուրքիայի կողմից արտահանման քաոսը բավականին մեծ պահանջարկ է վայելում ներկայիս աշխարհում, քանի որ այն դառնում է միջազգային իրավունքի միջոցով աշխարհի կայունությունը ապահովելու տարբերակին լուրջ մրցակից։ Մի խոսքով, եկել է նոր դարաշրջան, որտեղ Էրդողանը իրեն զգում է ինչպես ձուկը ջրում, շահելով ոչ միայն թուրքալեզու հասարակության համեմատաբար լայն շերտերի համակրանքը։ Իդեպ, անցյալ տարի 40-ականներին ևս նման իրավիճակ էր ստեղծվել, միայն թե Թուրքիայի դերում Գերմանիան էր, և հայտնի է, թե ինչպես ավարտվեց այդ ռետրո քաոսը։